Այժմ ելույթ կունենա Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը։ Ազգային ժողովի արգելի նախագահ, արգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, Կառավարությունը բազմիցս հայտարարել է տաղանդի նորարարության նախաձեռնողականության, բարձր տեխնոլոգիաների և ռազմաարդյունաբերության զարգացման առաջնահերթության մասին և թվարկված առաջնահերթությունների շուրջ է կառուցված նորաստեղծ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության բյուջեն, որը և պատիվ ունեմ համառոտ ներկայացնել այս հարթակից և շնորհակալ եմ պաշտպանական և տնտեսական հանձնաժողովներին բյուջեի կազման ընթացքում և ներկայացման ընթացքում ցուցաբերած գործուն աջակցության համար։ Ինչպես հայտնի է, նախարարության հիմնական գործառույթներն են և այս նախարարության ստեղծումը իրականում հենց այս վերոհիշյալ առաջնահերթությունների շրջանակներում է եղել։ Առաջին ռազմաարդյունաբերական համալիրի զարգացումը և դրա ծառայությունը ի նպաստ Հայաստանի Հանրապետության անվտանգության բարձրացման և տնտեսության շարունակական զարգացման։ Հայաստանի թվայնացումը, որը միտված է պետության կողմից մատուցվող ծառայությունների որակական և քանակական բարելավմանը, գործարար միջավայրի թվայնացման մակարդակի բարձրացմանը, կապի և թվային ենթակառուցվածքների զարգացմանը, Հայաստանում ինտերնետի հասանելիության և թվային գրագիտության բարձրացմանը։ Բարձր տեխնոլոգիական էկոհամակարգի շարունակական զարգացումը, որը երրորդ առաջնահերթությունն է։ Հարգելի գործընկերներ, մի զրուցեք էլի։ Հայաստանը տաղանդավոր ինժիներների, ծրագրավորողների, նորարարների, գիտահետազոտողների ապրելու և աշխատելու համար ցանկալի վայր դարձնելու շուրջ է ստեղծված։ Այս նպատակներին հասնելու համար մշակվել է Հայաստանի բարձր տեխնոլոգիական զարգացման, ռազմաարդյունաբերության զարգացման և թվայնացման 2020-2025 թվականի ռազմավարությունը, որը շուտով կհանձնվի հանրության դատին, արդեն իսկ շրջանառության մեջ է։ Հայաստանի բարձր տեխնոլոգիական ռազմաարդյունաբերական արտադրող և արտահանող երկիր դարձնելու նպատակով 2020 թվականի բյուջեում նախատեսված է նախարարությանը տրամադրել 12.5 միլիարդ դրամ, որը նախագծված է հետևյալ տրամաբանությամբ. ռազմաարդյունաբերություն։ Սիրելի հայրենակիցներ, 2020 թվականի բյուջետային հատկացումները ռազմաարդյունաբերության ոլորտում ավելացվել են շուրջ 122%-ով, հասնելով շուրջ 6.3 միլիարդ դրամի, որի մի մասը ուղղվելու է գիտահետազոտական փորձակոնստրուկտորական ծրագրերի իրականացմանը, իսկ մյուս մասը արտադրական կարողությունների զարգացմանը, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության պաշտպանական կարիքները և հայկական արտադրանքներով արտաքին շուկաներ դուրս գալու հնարավորությունները։ Ծրագրավորման, ինժեներական և ձեռներեցության վերապատրաստման ծրագրերի շրջանակներում Հայաստանում, հաշվի առնելով Հայաստանում և ամբողջ աշխարհում տեխնոլոգիական սրընթաց զարգացումները, որոնք տարբեր գնահատականներով կարելի ասել, որ 21-րդ դարում շուրջ 1000 անգամ գերազանցում են 20-րդ տարի զարգացման տեմպերը, արդյունքում ծրագրավորողների, ինժիներների, տեխնոլոգիական ոլորտի այլ աշխատողների նկատմամբ պահանջվող հմտությունները նույնպես սրընթաց աճում և փոփոխվում են։ Ինչպես հայտնի է, համալսարանական ծրագրերը հիմնականում չեն հասցնում հետևել կրթության նկատմամբ նոր պահանջներին և ավարտած ուսանողները կարիք են ունենում լրացուցիչ դասընթացներ անցնելու աշխատանք ստանալու նպատակով։ Այդ դասընթացները հիմնականում կազմակերպվում են ընկերությունների կողմից, ակամա ընկերությունները նաև դարձնելով կրթական գործառույթ իրականացնող կազմակերպություններ։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության տեխնոլոգիական ոլորտի մի շարք ընկերությունների հետ քննարկումների արդյունքում համատեղ մշակվել է բուհ մասնավոր համագործակցություն նոր ծրագիր, որը հնարավորություն կտա մասնավոր ընկերությունների կողմից մշակված լավագույն կրթական ծրագրերը իրականացնել բուհական տարածքներում։ ժամանակակից ծրագրային և տեխնոլոգիական ամենաժամանակակից գործիքների կիրառմամբ այս ծրագրով 2020 թվականին նախատեսվում է շուրջ 6000 մասնագետների հնարավորություն տալ պատրաստվել և վերապատրաստվել բուհական տարածքներում, որոնցից 3000-ը Երևանում և ևս 3000-ը մարզերում։ Այս նպատակով նախատեսվել է շուրջ 200 միլիոն դրամ հատկացնել։
Նորարարության ձեռներեցության տեխնոլոգիական ոլորտում զարգացման համար։ Ինչպես բազմիցս հայտարարվել է, կառավարությունը խրախուսում է նորարարությունը և ձեռներեցությունը, կարևորելով անհատական ջանքը։ Այս նպատակով նախարարությունը 2020 թվականին նախատեսել է թվով շուրջ 90 դրամաշնորներով աջակցել տեխնոլոգիական ոլորտի նորարարական խմբերին և ստարտափերին, իրենց գաղափարները պրոդուկտի նախատիպի, այնուհետև նաև բիզնեսի վերածելու նպատակով։ Ծրագրի իրագործման համար կառավարությունը նախատեսել է շուրջ 1 միլիարդ դրամ։ Որպես վերահիշյալ ծրագրերի շարունակություն, ստարտափերի զարգացման, ներդրումների ներգրավման, արտաքին շուկաներ դուրս գալու նպատակով աջակցման համար նախարարությունը նախատեսել է հանդես գալ համատեղ դրամաշնորհային ներդրումային ծրագրերով, որը հնարավորություն կտա նորաստեղ ստարտափերի ներդրում կատարելու դեպքում ստանալ դրամաշնոր աջակցություն կառավարության կողմից, որի արդյունքում ներդրումները նաև ուղղվածություն ունենալով դեպի մարզեր ներդրումներ խրախուսելու համար, համաչափ զարգացումը ապահովելու համար։ 2020 թվականին առնվազն 20 ստարտափեր ներդրում կատարելու դեպքում կստանան պետական դրամաշնորներ։ Ծրագրի իրագործման համար կառավարությունը նախատեսել է ևս 1 միլիարդ դրամ։ Արտահանման խթանման հետ կապված կառավարությունը խրախուսում է տեխնոլոգիական ընկերությունների ապրանքների և ծառայությունների միջազգայնացումը, որի նպատակով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը նախատեսել է շուրջ 425 միլիոն դրամ միջազգային ցուցահանդեսներին հայկական միասնական տաղավարով մասնակցելու, ինչպես նաև Հայաստանում միջազգային ցուցահանդեսների կազմակերպման աջակցության նպատակով։ Այս պահին նախարարության կից խորհրդակցական մարմնի հետ ծրագրվում են հիմնական առաջնահերթ ցուցահանդեսները և միջոցառումները, որոնց ընթացքում Հայաստանը կմասնակցի միասնական տաղավարով։ Ուզբեկստանում, Քաթարում, Սինգապուրում 2019 թվականի վերջին եռամսակում անցկացվող միջազգային ցուցահանդեսների ընթացքում Հայաստանը արդեն իսկ հանդես է եկել միասնական տաղավարով և արդյունքները առավել քան գոհացուցիչ են, թե Հայաստանը որպես տեխնոլոգիական երկիր ներկայացնելու, թե միջազգային պայմանավորվածությունների ձեռքբերման և թե հայկական տեխնոլոգիական ապրանքների և ծառայությունների արտահանման տեսանկյունից։ Թվայնացման ոլորտում թվայնացման ռազմավարության մշակման աշխատանքների շրջանակներում գնահատվել է առկա թվային համակարգերի հնարավորությունները, խնդիրները, կարիքները, ինչպես նաև կատարվել են բոլոր գերատեսչությունների ընթացիկ և պլանավորված ծրագրերի միասնական ամբողջական տեղեկատվության հավաքագրում։ 2020 թվականի բյուջեով նախատեսվում է միասնական թվային հենքին մշակում, որը հնարավորություն կտա բոլոր գերատեսչություններում ծրագրային գործիքների ստանդարտիզացիայի ենթակա ֆունկցիաները միասնական հենքի վրա կառուցել, որը հնարավորություն կտա այս գերատեսչությունների համար ստեղծած ծրագրային գործիքների կիրառումը այլ գերատեսչություններով բարձրացնելով ծրագրային գործիքների սպասարկման մակարդակը, համակարգերի անվտանգության մակարդակը, փոխգործելիության և ծրագրային միջավայրերի ինտեգրացիայի մակարդակը։ Այս նպատակով բյուջեում նախատեսված է 450 միլիոն դրամի հատկացում։ ԿԱՊ-ի և հեռահաղորդակցության ենթակառուցվածքների տեսանկյունից, ինչպես այս ամբիոնից նույնպես բարձրաձայնվել էր, մենք կարիք ունենք ամբողջական ԿԱՊ-ի հեռահաղորդակցության մակարդակների հաճախությունների օգտագործման վերահսկողության և ԿԱՊ-ի որակի բարձրացման հետ կապված նոր ենթակառուցվածքների ստեղծման, որի նպատակով 2020 թվականին նախատեսվել է 1 միլիարդ դրամ, որը շարունակական ծրագիր է և մինչև 2024 թվականը դրա համար կհատկացվի ևս շուրջ 5 միլիարդ դրամ։ Այս տարի ավարտական փուլ են մտել ինժեներական քաղաքի նախագծման աշխատանքները և 2020 թվականի առաջին եռամսակում կսկսեն քաղաքի ակտիվ շինարարական աշխատանքները։ Ինժեներական քաղաքում նախատեսվում է ունենալ շուրջ 35 ընկերություններ ինժեներական ոլորտի, որոնք հնարավորություն կստանան ստեղծելու շուրջ 1500 նոր աշխատատեղեր։ Այս նպատակով պետություն մասնավոր համագործակցության արդյունքում կներդրվի շուրջ 10 միլիարդ դրամ։ Այսպիսով ավելի քան 60 գիտահետազոտական փորձակոնստրուկտորական ծրագրեր ընդհանուր առմամբ 3.8 միլիարդ դրամ ռազմարդյունաբերության ոլորտում, արտադրական կարողությունների զարգացում շուրջ 2.5 միլիարդ դրամ, ամբողջ միասին 122%-ով ավելացված է բյուջետային ծրագիրը 2018 թվականի նկատմամբ, շուրջ 6000
կրթված նոր ծրագրավորողներ, ինժիներներ Երևանում եւ մարզերում։ Շուրջ 90 գիտահետազոտական խմբեր արհեստական բանականության, քվանտային, միկրոէլեկտրոնիկա, ռոբոտատեխնիկա եւ այլ առաջնահերթ ուղղություններով։ Շուրջ 1 միլիարդ դրամ։ Խմբերի ամենահաջողակները կստանան համաֆինանսավորում շուրջ 25 միլիոն դրամ դրամաշնորհների տեսքով։ Հայկական վիրտուալ կամուրջ ծրագիր, որը Հայաստանին հնարավորություն կտա իր ներկայացուցչություն ունենալ Սիլիկոնյան հովտում, եւ այսպես շարունակ։ Շնորհակալություն, արգելի նախագահություն, արգելի պատգամավորներ, եւ ձեր գործուն աջակցությունն ենք ակնկալում այս ծրագրերի իրագործման համար։ Շնորհակալություն։